Սիրելի հայրենակիցներ, մենք նախորդիվ անդրադարձել ենք Ադրբեջանի Հանրապետության տարածքում հայկական հուշարձանների վիճակին, բայց վերջերս իմ ուշադրությունը գրավեց մի հաղորդում, որ պարզվեց հաղորդաշար է, նրանցից գոնե երկուսին ուզում եմ ներկա հաղորդումով անդրադարձ անեմ, սա յոլ անվամբ մի հաղորդաշար է, այսինք ճանապարհ, և այդ հաղորդաշարի միջոցով ներկայացվում է Ադրբեջանի տարբեր շրջանները և յուրաքանչյուր շրջանում պահպանված կարևոր պատմական հուշարձանները։ Ներկա հաղորդում ես ուզում եմ նվիրեմ հենց այդ հաղորդաշարից միայն երկուսի մեկնաբանություններին, ուզում եմ ուղղակի պարզաբանումներ փոխանցել ձեզ, որպեսզի մենք հասկանանք, թե օրինակ այդպիսի մի հաղորդաշարի միջոցով, որ երկիրն է ներկայացվում, ադրբեջանցիները ինչն են կոծկում, ինչն են աղավաղած ձևով մատուցում, ինչից են վախենում և քողարկում դրա հետևանքով։ Վերջապես ներկայացվող հուշարձանների մեծագույն մասը, գոնե այդ երկու հաղորդաշարերը, որ ուզում եմ դրանց անդրադառնալ, մեկը Գետաբեկի շրջանը, մյուսը Խանլարի շրջան ներկայացնող հաղորդումներ են, և այդ շրջաններում պահպանված հուշարձաններն էլ բնականաբար հայկական են, օրինակ Գետաբեկի շրջանում կարելի ասել պարզապես հայկական պատմական հուշարձաններից դուրս որևէ մշակութային նյութական մշակութի ժառանգություն պարզապես չի հասել, եթե իհարկե հաշվի չառնենք 19-րդ դարի երկրորդ կեսերին գերմանացի գաղթականների ջանքերով կառուցված որոշ շենքեր, ինչպես օրինակ բնակելի տներ հենց Գետաբեկ շրջենտրոնում, կամ ասենք կամուրջներ, գերմանացիները շահագործելով պղձի հանքավայրերը Գետաբեկի, նրանք նույնիսկ մի նեղ երկաթուղի էին կառուցել, երկաթուղագից հանքերը ավելի արդյունավետ շահագործելու նպատակով, այդ նպատակով նույնիսկ կամուրջներ էին կառուցել, այսինքն այո, կան նաև 19-րդ դարի վերջերի տարբեր կառույցներ, դրանց հեղինակներն էլ գերմանացիներն են, բայց դրանից դուրս այն ամենը, ինչ որ հին է, դարերից ավանդված, միանշանակ հայկական է։ Եվ ահա այս յոլ կոչված հաղորդաշարի միջոցով, որոնցից մեկը ամբողջությամբ նվիրված է հենց Գետաբեկի շրջանին, մի տեսնենք, թե ինչ են ներկայացնում, որ հուշարձանները ինչպես են ներկայացնում հանրությանը Ադրբեջանի փաստորեն լրագրողները կամ պատմությամբ ավելի հետաքրքրված և պատմության նյութերի մեջ խորամուխ եղած մի լրագրող։ Այս հաղորդման մեջ ներկայացվում է սկզբում Գետաբեկ շրջենտրոնի հարևանությամբ գտնվող մի Խաչաձև գմբեթավոր եկեղեցի, սա գրականության մեջ արձանագրվել է դեռ Մակար եպիսկոպոս Վարխուդարյանցի ժամանակներից, այսինքն 19-րդ դարի վերջերից, տեղագիր հեղինակները այցելել են և վկայել են այս եկեղեցու գոյությունը Խունիսավանք անվամբ, բայց կա նաև մի ըստ նկարագրությունների երկրորդ անունը Սուրբ Սարգիս, դեռ ճիշտ ասած վերջնական պարզաբանման չենք հանգել, թե ի վերջո այս Խաչաձև գմբեթավոր եկեղեցին Խունիսավանքն է, թե Սուրբ Սարգիսը, բայց սա չէ կարևորը, ճիշտ ասած այս պարագային խնդիրը նա է, որ եկեղեցին իր հորինվածքով, իր կառուցողական առանձնահատկություններով 9-ից 10-րդ դարի կամ առավելագույն ամենաուշը 11-րդ դարի կառույց է, ընդ որում թե ներքուստ, թե արտաքուստ Խաչաձև միա խորան, միայն արևելքում ունի խորան, մյուս թևերը ուղանկյուն են, և որ հետարքիր է և ավելի վաղ շրջանին է հատուկ, այսին վաղ Միջնադարյան եկեղեցիների բնորոշ, թմբուկը ութանիստ է։ Անձամբ ես այս եկեղեցին տեսել եմ առաջին անգամ 1980-ին և առիթ եմ ունեցել երկրորդ այցելությամբ նաև 1985-ին եկեղեցու վիճակին ծանոթանալ և ի տարբերություն 1980 թվականին, 85 թվականին եկեղեցին քանդման ընթացքում էր, գմբեթը մասնակի քանդել էին և մեծ մտավախություն կար, որ հետագա ժամանակաշրջանում ընդհանրապես կավեր էին։ Այս հաղորդման մեջ ներկայացված եկեղեցին իր վիճակով բարեբախտաբար ցույց տվեց, որ
85 թվականից հետո քանդման աշխատանքները կարծես դադարել են։ Ասեն, որ գուցե ուղակի թե անուղակի ինչ որտեղ իմ ընկերներից հետ ես էլ նպաստել եմ, որովհետև երբ որ մենք 85 թվականին այցելեցինք եկեղեցին եւ ուղակի թարմ քանդելու պահներ եւ աշխատանքային գործիքները բահը քլունգը եկեղեցու մոտ, միակ օգնությունը, որ կարող էինք ցուցաբերել եկեղեցուն, պարզապես այդ աշխատանքային գործիքները հավաքեցինք եւ մոտակա խոր ձորը նետեցինք։ Ով գիտի, գուցե հենց քանդողները գործիքների պակասի պատճառով ընդմիջել եւ հետո էլ ուղակի մորացիան էին մատնել հուշարձանը եւ այդ կերպ քանդել էին այնքան, որքան որ այդ պահին արդեն քանդել էին։ Դրանից հետո փաստորեն ըստ ներկա տեսանյութի, որ յոլ հաղորդման մեջ է ներկայացվել, փաստորեն շարունակություն ավերումները չեն ունեցել եւ շենքը մնացել է այն վիճակում, ինչ որ 85 թվականին կար, մի քիչ ավելի խարխրված, երևում է, որ գանձախուզության հետքեր էլ ավելացել են պատերի տարբեր հատվածներում, ինչևէ շենքը դեռ այն վիճակում, որ վերջին անգամ ենք տեսել, ըստ էության կար։ Լրագրողը ինքը ներկայացնում է, որ Կովկասյան աղվանքի տարածքն է դա, այսինքն Գետաբեկի շրջանը, դա հյուսային Արցախն է, այսինքն հայկական բարձավանդակն է, հայկական բարձավանդակը Կովկասյան աղվանքի հետ որևէ առնչություն չունի։ Ընդհանրապես սուտերը եւ խեղաթյուրումները այնպես մեկը մյուսին հաջորդում են, որ իհարկե ոչ էլ իմաստ ունի, թե դժվար է ճիշտ ասած, եւ բայց իմաստ էլ չունի ամեն մի նախադասությունը հիմա զբաղվենք հերքելով եւ ճիշտ մատնացույց անելով, ես միայն ընդհանուր պիտի տեղեկություններ փոխանցեմ, իրենց միտումները ընդհանուր բնույթով ուղղակի ներկայացնեմ եւ այս կերպ փորձենք միասին հասկանալ, թե եթե հայկական հուշարձաններին ադրբեջանցիները անդրադառնում են, ապա ինչ կերպ։ Ահա այս եկեղեցին իբրև աղվանական հուշարձան են ներկայացնում եւ անցնում են հաջորդ մի հուշարձան, մի խաչքարերով գերեզմանոց, առանց տեղը նշելու, մոտարապես ուշ միջնադարյան ոչական առանձնատկություններով մի խաչքար է երևում պատկերի մեջ, որ մեր լրագրողուհին նույնիսկ ավլում է այդ խաչքարը։ Այնուհետև խոսվում է իբր աղվան պատմիչ Մխիթար Գոշի մասին, որը տեղեկություններ է փոխանցում Գետաբեկի անվան վերաբերյալ։ Այստեղ թվարկում են Գետաբեկ տեղանվան ամենատարբեր անվանումները, որ քիչ տարբերությամբ գործածվել են դարերի ընթացքում, շրջանցելով եւ երբեք չհիշատակելով այս բնակավայրի բուն պատմական անվանումը, եւ հենց այն անվանումը, որ Մխիթար Գոշն է հիշատակում, թող թեկուզ իրենց համար աղվան համարված, սա Գետաբակ ձևն է, անշուշտ հիմա Գետաբե է կոչվում պաշտոնական անվանումը, որ ուղղակի աղավաղված է, բայց իր նախնական եւ հայկական անվանումն է Գետաբակ։ Սրա մասին ոչ մի խոսք։ Այնուհետև ներկայացվում է մեծ Ղարաբունատ գյուղ կա Գետաբեկի շրջանում, այս գյուղի հարևանությամբ կա մի վանք, սա Հարանց վանքն է, 17-րդ դարի վանական համալիր է, բաղկացած եկեղեցուց եւ կրկնահարկ զանգակատնից, որը սկզբում շփոթի հետևանքով համարվում էր, այսինքն 17-րդ դարի վերջերից մինչև կարելի ասել վերջին տասնամյակները, ընդհանրապես շրջանառվում էր, թե սա Խամշի վանքն է։ Իրականում սա Խամշի վանքը չէ, Խամշի վանքը գտնվում է Միափոր գավառում, Միափորը ներկայիս Գետիկ գետի հովիտն է, այսինքն բոլորովին այլ վայրում է գտնվում, եւ սա Հարանց վանքն է։ Փաստորեն լրագրողուհին ներկայացնում է Հարանց վանքը, պիտի ասեմ, որ իմ այցելությունների շրջանի համեմատ միայն եկեղեցու ծածկերն են ավելի քանդվել, բայց նույնիսկ մի քանի խաչքարեր, որ պատերի մեջ ագուցված էին, դրանք դեռևս իրենց տեղում են, գոնե թարմ տեսանյութի հիմքով այդքանը կարող ենք փաստել։ Իդեպ Հարանց վանքի զանգակատանն էր գտնվում Էջմիածնի վեհարանի բակ փոխադրված այն թևավոր խաչը, որ 1640 թվականից է եւ
ճիշտ ցանկակատան ներսում է եղել, որ 1960-ական թվականներին մի ձևով կարողացել են փոխադրեն Հայաստան, անշուշտ ոչ պաշտոնական թույլտվություն ունենալու, այս ձևով փրկել են հարանցվանքի 17-րդ դարից ավանդված թևավոր խաչը։ Հաջորդ հուշարձանը Գետաբեկի շրջանում, որ ներկայացվում է այս հաղորդման մեջ, դա Կզլթորփակ անունով մի գյուղ կա, այս գյուղի մոտակայքում գտնվող մի եկեղեցի է։ Ավելորդ է, ամեն անգամ շեշտեմ, որ հայ խոսքը ընդհանրապես չկա, նշվում է, որ եկեղեցին աղվանական է, դե ըստ իրենց հորինվածքի աղվաններն էլ ներկայիս թուրքերի, ադրբեջանցիների քրիստոնյա նախնիներն են եղել։ Այս կերպ փորձում են հայկական մշակութային ժառանգությանը տիրանալ, սեփականել այդ ժառանգությունը, բայց ցավոք սրտի իրենք էլ չեն հասկանում ինչ են անում, որովհետև օրինակ Նախճևանի տարածքում հին ջուղայի գերեզմանոցի խաչքարերը նախ հրատարակեցին տարբեր աշխատություններում որպես աղվան իշխանների հիշատակին կերտված խաչքարեր, եւ բայց տեսանք, որ ինչ ճակատագրի արժանացավ, ինչ կերպ վարվեցին այդ գերեզմանատան մոտ 3000 խաչքարերի հետ, այսինքն նույնիսկ աղվանական պիտակելը ցավոք սրտի մեր հուշարձաններին չի ազատում վանդալական գործողություններից։ Այս հաղորդման մեջ Գետաբեկի շրջանի բոլոր հուշարձանները որպես աղվանական են անվանվում, բայց ոչ մի երաշխիք չունենք, որ վաղը միսօր այդ հուշարձաններն էլ չեն արժանանալու օրինակ հին ջուղայի գերեզմանատան բախտին, որ թե պիտակվեցին աղվանական և թե համատարած հիմնահատակ ոչնչացվեցին։ Կզլթորփախ գյուղից հետո հաղորդման մեջ ներկայացվում է Չալդաշ կոչվող գյուղի եկեղեցին, սա ուշ միջնադարյան թաղակապ, հավանաբար 17-րդ դարի վերջ կամ 18-րդ դարի սկիզբ նույնիսկ, որտեղ այս տիպի եկեղեցիներ իր հատակագծային առանձնահատկություններն ու հատկապես շինարվեստը հաշվի առնելով, որ բավական խեղճ, կարելի ասել, այսպես մի կերպ կառուցած հուշարձաններ են, եւ սրանք 17-րդ դարի վերջերի ու 18-րդ դարի սկզբների կառույցներ են, որոնց զուգահեռները այլ գյուղերում եւ ոչ միայն Գետաբեկի շրջանում, նաեւ ողջ այդ տարածաշրջանում, հիսային Արցախում, մինչեւ իսկ Մռավի հարավահայաց փեշերին, ինչպես օրինակ այսօրվա ազատագրված Քարվաճառի շրջանն է, եւ այդ շրջանում էլ կան այդ ժամանակաշրջանի նույնավոչ կառուցողական առանձնահատկությունները կրկնած բազմաթիվ այլ եկեղեցիներ, եւ ահա այս ուշ միջնադարյան եկեղեցին Չալդաշ գյուղի լրագրողը նորից համարում է աղվանական։ Աղվանական, գիտենք, որ նախ որ կուրի աչափնյակում ոչինչ չկա, երկրորդը աղվանները կուրի ձախապին արդեն 10-րդ դարից անհետացել էին, եւ նրանք իբրև ցեղ, իբրև ցեղային միություն ուղղակի գոյություն չունեին, լքել էին պատմության թաթերաբեմը 10-րդ դարից ի վեր, եւ ահա 17-18-րդ դարի մի հուշարձան, այն էլ ոչ թե կուր գետի ձախ, այլ աջ ափին, այսինքն պատմական Հայաստանի տարածքում պիտակվում է աղվանական։ Իդեպ հետարքիր է, որ գյուղացիների հետ հարցազրույցների մեջ էլ նույնիսկ գյուղացիները ասում են, որ այո, սա աղվանական, իրենց խոսքով ալբանական եկեղեցի է, այսինքն իրենց սուտերով, տարբեր հաղորդումներով, հրատարակություններով, իրենց այդ սուտերի հեղեղներով կարողացել են նույնիսկ պարզ մարդկանց, գյուղացիներին հիմարացնել եւ թյուրիմացության մեջ գցել, եւ բնականաբար ոչ մի գյուղացի իր պապերից չի լսել աղվանների մասին։ Ես գոնե իմ այցելությունների ժամանակ 1980-ականներին բոլոր գյուղացիները միշտ շատ պարզ, շատ անկեղծ շեշտում էին, որ դրանք հայկական եկեղեցիներ են, ավելի գրագետ մարդիկ, մանավանդ ուսուցիչները։ Հետարքիր մի բան ասեմ, որ եթե ուզում էին կեղծել, նորից չէին ասում աղվանական, ասում էին հունական են, չասելու համար հայկական, մոգոնել էին ուղղակի այլ ազգի վերագրելու համար, այսինքն միայն թե
չասեին հայկական։ Հիմա իհարկե հունականը այդ կեղծիկն էլ մեջտեղից դուրս է եկել եւ տիրապետող է դարձել աղվանական տարբերակը։ Այս հաղորդման մեջ ներկայացվում է նաեւ Փարիսոսի բերդը։ Փարիսոսի բերդը համանուն մայրաքաղաքի հարևանությամբ է, բուն քաղաքատեղին իր առաջին այցելուները մինչև 12 եկեղեցիներ են նկարագրել քաղաքատեղի տարածքում։ Ցավոք սրտի ինձ այդ 12-ից միայն երկուսն է, որ ժամանակին 80-ականների սկզբներին հաջողեցի տեսնել, դրանք երկուսն էլ միանավ հորինվածքով բազիլիկ կառույցներ էին, մեկը հենց Փարիսոս վտակի ձախ ափին էր, քաղաքատեղի կենտրոնական մասում, թաղն էր միայն փլված, որ մեր ամբողջությամբ կանգուն էին, մյուսը քաղաքատեղի հանդիպակաց, այսինքն վտակի աջ կողմում մի բարձր բլրի գագաթին կանգուն փոքրիկ եկեղեցի էր։ Այս եկեղեցին է, որ հաղորդման մեջ են ներկայացնում, նորից պիտակելով աղվանական, չխոսելով նրա ժամանակաշրջանի վերաբերյալ, լրելով Փարիսոսի թագավորության, հայկական թագավորության համանուն մայրաքաղաքի մասին եւ նրանում եղած վկայված 12 եկեղեցիների մասին, ամենը շրջանցելով այս մեկ եկեղեցին են ներկայացնում, պիտակելով նորից որպես աղվանական։ Այստեղ ներկայացնում են նաև Փարիսոսի բերդը, իր պարիսպները, եւ տեսանյութի մեջ երևում է, որ միջնադարյան բերդի հարևանությամբ մի նորաթուխ բերդ է գոյացել մեր օրյա, ուղղակի ինչ որ մեկի խելքին փչել է մի նոր բերդ կառուցի։ Բերդ, որի պարիսպներից մեկի վրա նաև մինարե կա, այսինքն մսկիթ էլ կա ներսում հավանաբար, ուղղակի Ալիբաբայի հեքիաթներից կարծես վերցրած մի դեկորացիա, բարիզբուն իմաստով մի դեկորացիա միջնադարյան բերդի հարևանությամբ։ Նախ որևէ պատմական հուշարձանի հուշարձան ունի իր պահպանման գոտին, որ անձեռմխելի է եւ իրավունք չկա այդքան մոտ տարածքում որևէ շինարական գործունեություն ծավալել, բայց այս դեպքում ադրբեջանցիները կարծես իրենց հեքիաթներից վերցրած ինչ որ մի հեքիաթային բերդ են կառուցել հազարամյա հուշարձանի հարևանությամբ, որի իրավունք չկար։ Իսկ ինչ վերաբերում է բուն Փարիսոսի բերդին, անշուշտ նորից ներկայացվում է որպես աղվանական, անդրադարձ կա այստեղ բերդի տարածքում գտնվող ջրամբարին, որ ի դեպ տեսանյութում էլ երևում է, որ ջրով լեցուն է։ Տասնամյակներ առաջ 80-ականների սկզբներին ես էլ եմ սա տեսել, ջրով լիքը։ Սա այն մեր բերդերի ջրամբարներից է, որ տեղում աղբյուր չկա եւ բերդն է լեռան գագաթին է, եւ հասկանալի է, որ բերովի ջրի հիմքով է այս ջրամբարը, եւ մենք ունենք իբրև զուգահեռ այս տեսակ մտահղացման նաեւ հակառակաբերդ։ Հակառակաբերդը գտնվում է Մարտակերտի շրջանի Չափարգյուղի մոտ, հայաբնակ Չափարգյուղի մոտ, եթե որևէ մեկը հետարգրված եւ ժամանակ կարող է հատկացնել, խորհուրդ կտա իսկապես այցելել հակառակաբերդ, տեսնել հակառակաբերդի ջրով լեցուն ջրամբարը, որի փաստորեն զուգահեռ օրինակը կա հենց Փարիսոսի բերդում։ Իհարկե լրագրողուհին լռում է կամ նույնիսկ չի էլ նկատում եւ չէր կարող նկատել գուցե, որ բերդի տարածքում կա նաեւ մի փոքրիկ եկեղեցի, 80-ականներին գոնե խորանը ամբողջությամբ կանգուն պահպանված, այսինքն սա ցույց է տալիս, որ բերդի կառուցման ժամանակ նաև եկեղեցու կարիք է եղել եւ բերդականները ունեցել են իրենց եկեղեցին։ Հաղորդման մեջ ներկայացվում է նաև Սաբաթ Քեչմաս կոչվող ադրբեջանաբնակ գյուղի հարևանությամբ գտնվող մի բերդ, որը ըստ իր շարվածքի նախաքրիստոնեական ժամանակաշրջանի է, որտեղ շարվածքը բերդի պարիսպների առանցքրաշաղախի մեծաչափ անմշակ քարերով ավելի կիկլոպյան ժամանակաշրջանով թվագրվող, այսինքն թերևս մեր թվարկումից առաջ 3-րդ հազարամյակի վերաբերող մի կառույց է, այս տեսակ կիկլոպյան, այսինքն բերդեր, բացի Սաբաթ Քեչմաս գյուղը, գյուղի հարևանությամբ գտնվող այս բերդը, Գետաբեկի շրջանում իհարկե 10-ից ավել կարելի է նշել տարբեր բնակավայրերի տարածքում։ Սրանով ես ամփոփում եմ ադրբեջանական յոլ հաղորդաշարի Գետաբեկի շրջանին նվիրված
հաղորդման վերաբերյալ տեղեկությունները եւ փորձեցի ինչ որ կերպ կոնե ինչ որ չափով ներկայացնել, թե ադրբեջանցիները հայկական հուշարձաններ այցելելիս ինչպես են փորձում հանրությանը այդ հուշարձանները ներկայացնել։ Մենք տեսնում ենք, որ դրանցում հայ խոսքը ընդհանրապես բացակայում է, Հայաստան անունը, որ այդ հուշարձանները գտնվում են Հայաստանի հյուսիս արևելյան գավառների տարածքում, մասնարարապես հյուսիսային Արցախի տարածքում, լրություն է, ոչ մի հեռավոր ակնարկ նույնիսկ այս մասին չկա, միայն աղվանական, անվերջ աղվանական եւ փաստորեն 100%-ով ներկայացվում է կեղծիկ, այսինքն կեղծարարությամբ են զբաղվում այս հաղորդման մեջ, որը մեծ մասով նվիրված էր պատմական հուշարձաններին, իսկ Գետաբեկի շրջանում հայկական պատմական հուշարձաններից բացի այլ հուշարձան ընդհանրապես չկա, իրենք Կովկասյան թաթարները, ներկայիս ադրբեջանցիների նախնիները այս շրջանի տարածքում նստակեցության են անցել ցարական իշխանությունների պարտադրանքով, եւ դա տեղի ունեցել 19-րդ դարի վերջերին, այսինքն մոտավորապես 1 դարից մի փոքր 120-130 տարի դեռ չկա, որ Գետաբեկի շրջանում ներկայիս ադրբեջանցիների նախնիները նստակեցության են անցել։ Այսպիսի մի ներկայացում մեր հյուսային Արցախի Գետաբեկի շրջանի վերաբերյալ ադրբեջանցի լրագրողուհու կատարմամբ։ Ես մտադիր եմ եւս մի հաղորդում նվիրել այս հաղորդաշարի միջոցով ներկայացված նյութերից եւս մեկին, դա Խանլարի շրջանն է, որը եւ հաջորդ հաղորդմամբ կներկայացնեմ։ Շնորհակալություն, միշտ նոր հանդիպում։